Սիրելի հայրենակիցներ, արդեն 163 օր շարունակ Արցախը ապրում է խորացող ադրբեջանական հանցավոր շրջափակման պայմաններում։ Մեր շուրջը տեղի են ունենում բովանդակային առումով անընդհատ փոփոխվող իրադարձություններ, որոնք ուղղակիորեն կամ անուղղակիորեն իրենց ազդեցությունն են թողնում տարածաշրջանի և մասնավորապես Արցախի հանրապետության և մեր ժողովրդի վրա։ Չնայած ստեղծված իրավիճակին, օրեցօր ահագնացող մարտահրավերներին, Արցախի ժողովուրդը մաքարում է իր սեփական հողում իր հավաքական իրավունքների ու ազատությունների համար, շարունակելով նախնիների սուրբ գործը։ Շրջափակմամբ և արտաքին այլ գործոններով պայմանավորված ռիսկերին ավելանում է նաև Արցախի ներքին կյանքի հիմնախնդիրների սրումը և ներքաղաքական ապակայունությունը։ Իսկ ահա լայն տարածաշրջանում և Հայաստան-Ադրբեջան միջպետական հարաբերությունների կարգավորմանն ուղված գործընթացում նորանոր զարգացումներ են տեղի ունենում, որոնք մեծապես խորացնում են Արցախի մարտահրավերներն ու գոյաբանական վտանգները։ Ահա այս ճակատագրական զարգացումները դրդեցին ինձ խոսել Արցախի քաղաքացիների և ամբողջ հայ ժողովրդի հետ ուղերձի ձևաչափով։ Արտաքին քաղաքական և անվտանգային ուղություններում այժմ առկա են մի շարք գործոններ, որոնք ուղղակիորեն ազդում են Արցախի ժողովրդի ներկայի ու ապագայի վրա։ Կուզեի դրանցից առանձնացնել հետևյալները։ Արցախի ավելի քան հնգամսյա շրջափակումը փուլ առ փուլ ահագնացող հումանիտար ու քաղաքական մարտահրավերներով և անվտանգային սպառնալիքներով։ Արցախի կենսական նշանակության ենթակառուցվածքների շարունակական խափանման հետևանքով հումանիտար վիճակի վատթարացումը և ռիսկերի մեծացումը։ Ադրբեջանի կողմից Արցախի հանդեպ ռազմական նոր ագրեսիայի ռիսկի շարունակական աճը և էթնիկ զտման իրականացման անթակույց նկարտումները։ 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարությամբ ամրագրված Արցախի ժողովրդի անվտանգության ռուսական երաշխիքների լրջագույն ճեղքումը։ Ռուս-ուկրաինական հակամարտության պայմանավորված տարածաշրջանում աշխարհակահաղաղական լարվածության և Ադրբեջանի ագրեսիվության աճը։ Միջազգային իրավակարգի շարունակական թուլացումը և միջազգային հանրության ձախողումը Արցախի ժողովրդի անվտանգության և հիմնարար իրավունքների ապահովման, ինչպես նաև միջազգային դատարանների որոշումների կատարման հարցում։ Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացում, Հայաստանի դիրքերի շարունակական թուլացումը և Արցախն Ադրբեջանի կազմում ճանաչելուն ուղված քայլերը։ Հաշվի առնելով վերահիշյալ և այլ էական գործոնները դիմում եմ։ Արցախի իմ հայրենակիցներին, չվհատվել և պատրաստ լինել պայքարի շարունակությանը, մի կողմ թողնելով ներքին տարաձայնությունները և մեկ բռունցքի պես վճռական կերպով ծառայել նույն նպատակին – Արցախի ամրացմանն ու զարգացմանը։ Ուրախ եմ, որ այդ հարցում Արցախում առկա է լրիվ միասնական մոտեցում։ Այդ առումով, ողջունելով Արցախի Հանրապետության ազգային ժողովի երեկվա հայտարարությունը, Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի կողմից հնչեցված մտքերի վերաբերյալ, ընդգծում եմ, որ մեզ համար անընդունելի է Արցախի Հանրապետության ինքնիշխանությունը, մեր ժողովրդի ինքնորոշման իրավունքը և դրա իրացման փաստն անտեսող ցանկացած հայտարարություն և փաստաթուղթ։ Արցախը չի եղել և չի լինելու Ադրբեջանի կազմում, քանի որ դա է մեր ժողովրդի կամքը, որն ունի բավարար վճռականություն իր իրավունքների ու շահերի համար պայքարելու։ Վստահ եմ, որ պայքարողը միայնակ չի մնում և ոչ միայն համայն հայությունն է շարունակելու սատարել մեր պայքարին, այլև միջազգային դաշտում նույնպես կգտնվեն արժեքահեն աջակիցներ։ Այո, իրավիճակը ծանր է, բայց ոչ անելալելի, և Արցախի իշխանությունները կատարում և կատարելու են հնարավոր գործնական քայլերը արտաքին ու ներքին մարտահրավերներին դիմակայելու ուղղությամբ։ Հայաստանի Հանրապետության ժողովրդին,
Ակտիվ ու վճռական կերպով ապացուցել, որ Արցախը չի կարող ճանաչել Ադրբեջանի մաս եւ շարունակում է կտեր կանգնել հայոց միասնական հայրենիքի այս կարևորագույն կտորին։ Վերջի վերջո Արցախը բոլոր հայերի հայրենիքն է, իր բացառիկ նշանակությամբ թե հայոց պետականության, թե հայազգի համար։ Հայաստանի ժողովուրդն է Հայաստանի Հանրապետության տերը եւ ինքն էլ պետք է վճռի նման համազգային ու կարևորագույն նշանակության հարցերը։ Սփյուռքի մեր հայրենակիցներին թոթափել հիասթափության, անզորության ու անտարբերության զգացողությունը եւ քաղաքացիության երկրների կառավարություններից ու Հայաստանի Հանրապետությունից պահանջել գործնական քայլեր Արցախի ինքնորոշման իրավունքի եւ անվտանգության երաշխավորման ուղղությամբ։ Ակնկալում ենք, որ յուրաքանչյուր սփյուռքահայ անհատ ու կառույց բոլոր հնարավոր միջոցները կձեռնարկեն աջակցելու Արցախին եւ զսպելու ադրբեջանական հանցավոր գործողությունները։ Սփյուռքն ունի չիրացված հսկայական ներուժ, որոնի իզորու է լրջագույն հաջողություններ ապահովել հայրենիքի համար ճակատագրական հարցերում։ Հայաստանի Հանրապետության իշխանություններին ձեռնպահ մնալ Արցախ-Ադրբեջանի կազմում ճանաչելու որևէ գործողությունից ու հայտարարությունից, հավատարիմ մնալով ներպետական ու միջազգային փաստաթղթերով ստանձնած պարտավորություններին եւ համազգային իղձերին ու շահերին։ Գիտակցելով հետպատերազմյան ժամանակահատվածում Հայաստանի Հանրապետության խոցելի վիճակը, մենք ըմբռնումով ենք մոտեցել տարբեր զարգացումների ու գիտակցաբար կրել ու կրում ենք բազմաթիվ զրկանքներ չզոհացնելու համար մեզ ճնշելու միջոցով Հայաստանի Հանրապետությանը զիջումներ պարտադրելու բոլոր փորձերը։ Սակայն կան հստակ սկզբունքներ ու կարմիր գծեր, որոնց խախտումներն անընդունելի եւ անթույլատրելի ենք համարում։ Եվ Արցախն Ադրբեջանի կազմում ճանաչելը այդ կարմին գծերից է, որը վստահ ենք համայն հայության գերակշիռ մասի համար մնում է այդպիսին։ Արցախին հարնչող գործողություններում ու դիրքորոշումներում Հայաստանի Հանրապետության համար գլխավոր ուղենիշը պետք է լինի Արցախի ժողովրդի կամարտահայտությունը, որն աներկբա կերպով դրսևորվել է անկախության եւ սահմանադրական հանրակրվեներով Հայաստանի Հանրապետության եւ ողջ հայ ժողովրդի անվերապահ սատարմամբ։ Իսկ Հայաստան-Ադրբեջան միջպետական հարաբերությունների կարգավորումը չի կարող տեղի ունենալ Ադրբեջանա-Ղարաբաղյան հակամարտությունից լրիվ անջատ տրամաբանությամբ եւ Արցախի ժողովրդի կեսական իրավունքների ու շահերի հաշվին, որոնք ի դեպ կազմում են համայն հայ ազգի կենսական իրավունքների ու շահերի անբաժանելի ու կարևոր մասը։ Ռուսաստանի Դաշնության իշխանություններին եւ անձամբ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինին ապահովել նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարությամբ ստանձնած պարտավորությունները, բացելով Լաչինի քաշաթաղի միջանցքը, վերացնելով ադրբեջանական բոլոր խոչընդոտները, ազատելով Արցախի 120 000 բնակչությունը ԱԱԲ-ական պատանդառությունից եւ կանխելով ադրբեջանական ագրեսիվ գործողությունները Արցախի ժողովրդի հանդեպ։ Անկախ Եռակողմ հայտարարության մյուս կողմերի գործողություններից Ռուսաստանը ստանձնել է հստակ պարտավորություններ, որոնք լրջագույն հիմք են եղել պատերազմից հետո Արցախի ժողովրդի վերադարձի ապահովման համար։ Ուստի մենք ակնկալում ենք այդ պարտավորությունների անշեղ ու վճռական կատարում հանուն Արցախի ժողովրդի եւ Ռուսաստանի Դաշնության շահերի, ինչպես նաեւ հայ եւ ռուս ժողովրդների դարավոր բարեկամության։ Ադրբեջանի ժողովրդին ու իշխանություններին վերջ տալ Արցախի ժողովրդի հանդեպ ատելության ու ցեղասպանական քաղաքականությանը, պատրաստ լինել իրապես ընդունել ժողովրդների իրավահավասարության սկզբունքը եւ Արցախի հանդեպ բնիկ հայ ժողովրդի տիտղոսն ու իրավունքները։ Մենք պատրաստ ենք միջազգային ձևաչափով երկխոսության, հակամարտության կարգավորման եւ խաղաղության, սակայն միջազգային իրավունքի նորմերի ու սկզբունքների, հատկապես
ժողովրդերի իրավահավասարության եւ իկտորոշման իրավունքի ուժի եւ ուժի սպառնալիքի չկիրառման, վեճերի խաղաղ կարգավորման եւ տարածքային ամբողջականության սկզբունքների հիման վրա։ Մենք որևէ սպառնալիք չենք ներկայացնում Ադրբեջանի հանդեպ, սակայն մյուս կողմից Արցախի ժողովուրդն ունի ինքնապաշտպանության իրավունք, իսկ Արցախի հանրապետությունը սեփական ժողովրդին պաշտպանելու պարտավորություն։ Չնայած Ադրբեջանից եկող մշտական սպառնալիքներին, վստահ եմ, որ խաղաղ ու արժանապատիվ միջավայրի կերտումը եւ դարավոր ճշտամտության ավարտը բխում են մեր ժողովուրդների շահերից ու ձգտումներից։ Միջազգային հանրության բոլոր դերակատարներին եւ հատկապես ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին առաջնահերթորեն ապահովել ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարանի 2023 թվականի փետրվարի 22-ի որոշման պատշաճ կատարումը Ադրբեջանի կողմից, ինչպես նաև անհրաժեշտ գործիքակազմերի կիրառմամբ երաշխավորել Արցախի ժողովրդի անվտանգությունը ՄԱԿ-ի սկզբունքներին ու նպատակներին համապատասխան։ Սիրելի այնակիցներ, կուզեի անդրադառնալ նաև ներքին կյանքին առնչվող որոշ հարցերի։ Պատերազմից հետո Արցախը ժամանակ առ ժամանակ հայտնում է ներքին վայրի վերումների հորձանուտներում, սակայն այս ընթացքում մեզ հաջողվել է ընդհանուր առմամբ ապահովել ներքին համերաշխության ու կայունության որոշակի մակարդակ։ Տարբեր քաղաքական ուժեր ու դերակատարներ տարբեր պահանջներ են ներկայացնում, երբեմն հիմնավոր, երբեմն ոչ։ Այս ընթացքում իմ գործունեությունը քննադատվել է ամենատարբեր շրջանակների կողմից, մի մասն օբյեկտիվորեն ու անկեղծորեն, մյուս մասը սուբյեկտիվ եւ ուղղորդված։ Կարևոր է արձանագրել, որ երբեմն արտաքին տարբեր ուժեր եւս փորձում են խթանել ներքին ցնցումներն Արցախում, ինչը լրացուցիչ լարվածության պատճառ է դառնում։ Այնուամենայնիվ, անկախ քննադատությունների ու պահանջների բովանդակությունից ու նպատակներից, ներքին իրավական կարգավորումների շրջանակներում ես կատարել եմ առավելագույնը՝ ապահովելու փոխադարձ հարգանքի ու երկխոսության քաղաքական միջավայր եւ մեզ համար այնքան անհրաժեշտ ներքին կայունություն։ Այո, երբեմն դա արել եմ շատերի համար անսպասելի չափի հանդուրժողականությամբ, բայց արդյունքում կարողացել ենք զերծ պահել հանրապետությունը կործանարար ցնցումներից ու ներքին սուր բևեռացումից։ Վերջին օրերին Արցախում կրկին կատարվել է ներքաղաքական լարվածության առաջացնելու փորձեր։ Տարբեր քաղաքական ուժեր եւ անհատներ իրենց հայտարարություններով, գործողություններով կամա թե ակամա ստեղծում են ներքին անհամերաշխության ու ապակայունության լրացուցիչ պայմաններ։ Քննարկվել են սահմանադրական փոփոխությունների, ընտրությունների կազմակերպման հետ կապված հարցեր, ազգային ժողովի նախագահի կողմից հնչեց նախագահի վստահության հանրակրի անցկացնելու և պետական կառավարման նոր մարմին ստեղծելու մասին առաջարկ։ Ես ամենևին կարճաշ չեմ նախագահի պաշտոնից, հանուն Արցախի Հանրապետության ժողովրդի անվտանգության, պատրաստ եմ համագործակցության ցանկացած կարող ուժի ու անհատի հետ, եւ իմ գործնեության ընթացքում փորձել եմ անել ամենը, որ այդպիսի երևույթները գնահատեն որպես սովորական, ժողովրդավարական երկրներին բնորոշ գործընթացներ։ Բայց մյուս կողմից Արցախում սահմանադրական կայուն կարգը, ներհասարակական համերաշխությունն ու պայքարի համընդհանուր ոգին անսակարկելի արժեքներ են, որոնց պաշտպանության թիվ մեկ պատասխանատուն ես եմ։ Պարզ է, որ մեր շուրջը տեղի ունեցող գործընթացներից ամենատեղեկացվածը նույնպես ես եմ։ Ինչը ինձ տալիս է դրանք բազմակողմանի ու առավել համընդգրկուն գնահատման ենթարկելու համեմատական առավելություն։ Հենց այդ հանգամանքն է, որ հաճախ հանուն երկրի ներքին խաղաղության ու համերաշխության ինձ դրդում է համագործակցության այնպիսի քայլերի, որոնք շատերի կողմից կրկնում եմ, անհասկանալի են թվում։ Այնուհանդերձ, ոչ մի պարագայում թույլ չեմ տալու ներքին կործանարար իշխանատենչությունը, ազնական նկարտումների բավարարման փորձերը։ Այս մոտեցումը որդեգրել եմ
Հաշվի առնելով ստեղծված իրավիճակը, քաղաքական խորհրդակցությունները, վերջի օրերին հասարակության բազմաթիվ ներկայացուցիչների հետ հանդիպումների ընթացքում նրանց կողմից ներկայացված պահանջները, իմաստուն գնահատականներն ու ներքին կայունության և ամրության առանձնահատուկ կարևորումը։ Այդ ամենի առնչությամբ հայտարարում եմ հետևյալը. Արցախի Հանրապետությունում կառավարումը կարող է իրականացվել բացառապես Արցախի Հանրապետության սահմանադրությամբ նախատեսված մարմինների միջոցով։ Պատրաստ եմ բոլոր խորհրդարանական և արտախորհրդարանական ուժերի հետ համագործակցության, որոնք ունեն պետության ներքին ու արտաքին քաղաքականության առնչությամբ տեսակետներ, գաղափարներ ու առաջարկներ։ Այդ համագործակցության ինստիտուցիոնալ հիմնական հարթակը անվտանգության խորհուրդն է, որտեղ ինչպես նախկինում, այնպես էլ հիմա կարող են իմ կողմից հրավիրվել բոլոր ուժերի ներկայացուցիչները առանց բացառության։ Այսպիսի ճգնաժամային ծանր պայմաններում դադարեցնում եմ արտահերթ նախագահական և խորհրդարանական ընտրություններ կազմակերպելու շուրջ բոլոր տեսակի քննարկումները, ինչպես նաև վերջին օրերին ազգային ժողովի նախագահի կողմից առաջարկված վստահության հանրակրկվե կազմակերպելու շուրջ մտքերի փոխանակումները։ Հորդորում եմ վերջ տալ ներքաղաքական այդ օրինակ գործընթացներին, որոնք կարող են վտանգել մեր երկրի ներքին կյանքի կայունությունը, կրկին ձևավորել ճամփարներ, ինչը մեր օրյա պայմաններում անընդունելի է։ Միաժամանակ վերահաստատում եմ դեռևս 2020 թվականի դեկտեմբեր ամսում հնչեցրած հրապարակային խոստումս, բարենպաստ պայմանների առկայության առաջին իսկ դեպքում հրաժարական տալու և նախագահական ու խորհրդարանական արտահերթ ընտրություններ կազմակերպելու մասին, որին ես չեմ մասնակցելու։ Սահմանափակելու եմ հավաքների ազատությունը։ Անընդունելի եմ համարում հատկապես այսպիսի վտանգների պայմաններում առանց քաղաքական հավասարակշռման, առանց Արցախի ժողովրդի համար հետևանքներն ու մեր երկրի շահերի վրա ազդեցությունը լիարժեք գնահատելու այս կամ այն քաղաքական ուժի կամ խմբերի կողմից գործողությունները, ուղղված Արցախի անվտանգության հարցում կարևոր նշանակություն ունեցող սուբյեկտների դեմ։ Պետական մարմինները գործում են անկաշկանդ, ղեկավարում են բացառապես Արցախի Հանրապետության ժողովրդի շահերով և նման հայտարարությունների կոչերի անհրաժեշտության դեպքում պատրաստ են ստանձնել այդ պատասխանատվությունը։ Արցախի Հանրապետության իրավապահ մարմիններին, մասնավորապես ազգային անվտանգության ծառայությանն ու ոստիկանությանը, հանձնարարում եմ ուժեղացնել հասարակական անվտանգության պահպանության ուղղված ջանքերը և ցանկացած օրինախախտման դեպքում ցուցաբերել համարժեք արձագանք, խախտում թույլ տված անձանց ենթարկելով պատասխանատվության։ Ներքին կարգապահությունը պետք է լինի մեզանից յուրաքանչյուրի վարքագծի անբաժանելի մասը, որի ապահովման պարտականությունը կրում են իրավապահները։ Ապահովեք ռազմական դրության պայմաններում տեղեկությունների հրապարակման հատուկ կարգով սահմանված պայմանները։ Իսկ խախտումներ թույլ տվող և երկրի անվտանգությանն առնչվող տեղեկություններ հրապարակող անձանց ենթարկեք պատասխանատվության և ապահովեք այդ գործընթացի անհրաժեշտ հրապարակայնությունը, որպեսզի բոլորին պարզ դառնա, որ նման արարքները անթույլատրելի, անօրինական ու դատապարտելի են։ Սիրելի հայնակիցներ, բոլորին հայտնի է ու անհերքելի, որ 2020 թվականի 44-օրյա պատերազմից հետո ես ունեցել եմ ամենամեծ պատասխանատվությունը, սակայն այդքանով հանդերձ երբեք չեմ խուսափել պատասխանատվությունից և շարունակաբար աշխատել եմ պետականապահպանության ուղղությամբ։ Այսօր ևս շարունակում եմ կրել իմ բաժին պատասխանատվությունը, ստանձնած ժողովրդի բարձր քվեով, նպատակ չունեմ խուսափել դրանից և բաց եմ համագործակցության ցանկություն ունեցող բոլոր ուժերի ու անձանց համար, ովքեր պատրաստ և կարող են ստանձնել ու կրել իրենց բաժին պատասխանատվությունը։ Այս ծանր պայմաններում մենք բոլորս պետք է մեր ուշադրությունը սևեռենք բացառապես արտաքին մարտահրավերների հաղթահարման ջանքերի վրա
եւ ներքին որևէ գործընթացով չպետք է նպաստենք մեր հակառակորդների նպատակների կյանքի կոչմանը։ Հավաստիացնում եմ, որ մեզանից կախված հնարավորներինս կատարում ենք շրջափակման վերացման եւ դրա հետևանքների մեղմացման ուղղությամբ եւ այդ ջանքերի մասին պետական լիազոր մարմինները հնարավորության սահմաններում պարբերաբար իրազեկում են հասարակությանը։ Վստահ եմ, որ մենք կկարողանանք միասնականությամբ, ներքին համերաշխությամբ ու քրտնաջան աշխատանքով մեր թիկունքին ունենալով Հայաստանի Հանրապետության ու համայն հայության սատարումը, կանխել արտաքին ու ներքին սպառնալից զարգացումները եւ ապահովել Արցախի հայկական ազատ, անվտանգ ու արժանապատիվ ապագան։ Արցախի ժողովրդի ուժն իր կամքի, միասնականության եւ իմաստության մեջ է։ Լինենք արժանի մեր սուրբ նախնիներին։ Լինենք պատասխանատու մեր հաջորդ սերունդների առջև։ Ամրություն եւ խոհեմություն մեր ժողովրդին։ Շնորհակալություն։